Ճիշտն ասած, երբ ուսումնասիրում ենք կրոնները, տոտեմիզմից սկսած մինչև միաստվածություն եւ այսօրվա վիճակով, թե համայն մարդկությունը ինչ կրոնական դավանակներ ունի, բոլոր կրոնների մեջ, բոլոր աստվածություններում տեսնում ենք մի բան. Բոլոր աստվածներն էլ բարոյական մարդու նկարագիրն են, գնահատում, խոստանալով ֆիզիկական առողջություն, իհարկե նաև երկնային կյանք, եւ բոլոր աստվածները դատավորներ են։ Այսինքն թե դատավոր լինելը եւ բժիշկ լինելը առաջին հերթին աստվածատուր է կամ աստվածային է։ Բանն այն է, որ մենք ձեզ հետ միասին երկու օր առաջ նշում էինք բժաշխատողների օրը, հարգելի բարեկամներ, Վանաձորում շատ մեծ հանդիսությամբ նշվեց այդ օրը, ներկա էր առողջապահության նախարարը, աշխատակազմից ընկերներ կային, առողջապահության մարդիկ, շատ լավ անցավ, շատ հանդիսավոր անցավ, եւ նայելով այդ օրը հավաքվածներին, ես նախ ուզում եմ մինչ ասելիքս շարադելը շնորհավոր եմ բոլորին, թե դահլիճում գտնվողներին եւ բոլոր նրանց, ովքեր այդ օրը ներկա չէին մեր բուժաշխատողներին, իդեմս Վանաձորի կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանի, մեր քաղաքի բոլոր բժիշկներին, իդեմս Ալավերդու կենտրոնի տնօրեն Ստեփան Մոսինյանի, Ալավերդու տարածաշրջանի բոլոր բուժաշխատողներին, Ստեփանավանի տարածաշրջանում իդեմս Ռոբերտ Կոցինյանի, նրանց տոնը շնորհավորել, Տաշիրի տարածաշրջանում Վալիկո Չալաբյանին անունը տալով նրա բոլոր կոլեգաների շնորհավորել, եւ Սպիտակի տարածաշրջանում Արսեն Մկրչյանի բոլոր կոլեգաների շնորհավորել։ Նայում էի հա այդ մարդկանց եւ կամա հիշում էի, թե ուզում էի իմիտ բերել, թե ումով կարող ենք պարծենալ այսօր, ովքեր են մեր այսօրվա առողջապահության սյուները։ Իհարկե բազմաթիվ անուններ կարող ենք ասել, ես կարող եմ նույնիսկ ընթերցել շփոթելու համար Ռոբերտ Չիլինգարյան, Սոնյա Նիկողոսյան, Ռոբերտ Մխիթարյան, Հրաչիկ Ազարյան, Մհեր Մարկարյան, Վրուլ Ստեփանյան, Գայանե Քալանթարյան, Վալոզիա Վերանյան, մեր սրտաբանը, Այցեմնիկ Օհանյան, Ջուլիետա Գրիգորյան, Սիլվա Նազարյան, Շուշանիկ Վարդանյան, Սուսաննա Կրոյան, եւ էլի կարող ենք էլի մի ամբողջ տասնյակ ասել։ Հարգելի բարեկամներ, լավ է, որ մենք բոլորին հիշում ենք, բայց առանձնահատուկ ուզում եմ նշել մեր բուժաշխատողների այն մեծ տքնանքը եւ մասնագիտական բարձր կարողությունները, երբ որ նրանք դա երևակեցին երկրաշարժի ծանր օրերին։ Ինքս մոտիկից շփվել եմ այդ օրերին աշխատանքի բերումով, եւ արտասահմանից եկած օգնության եկած բժիշկները ուղղակի ապշած էին մեր մարզի բժիշկների, մեր հայ բժիշկների մասնագիտական հզոր կարողությունների վրա։ Զարմանում էին, թե առանց սարքերի, առանց ժամանակակից միջոցների, ինչպես են անմիջապես ճիշտ կանխատեսում, ախտորոշում, ինչ արագությամբ այդ պրիմիտիվ իրենց գործիքներով կարողանում էին ապակինել մարդկանց, փրկել մահվան ճիրաններից։ Դա ես կասեի մեր առողջապահության ոսկեդարի վերջին ակորդն էր, որովհետև երկրաշարժից հետո ժամանակները կարծես փոխվեցին, կարծես ուրիշ աշխարհ ընկանք, հասարակարգ փոխվեց, բարոյականություն փոխվեց, եւ սկսվեց մի դաժանակիր գործընթաց վերականգնել ոչ թե հինը, ոչ թե հնի մասշտաբները, այլ գոնե ստեղծել պայմաններ, որ մարդիկ կարողանան փոքրշատ բարեհարմար ապրել։ Սակայն ինձ այսօր հետաքրքրում է ոչ միայն նյութականը, խոսենք հիմա նյութականի մասին, նյութական այն արժեքները, որ կորցրինք, այլ եւ բարոյականը։ Իսկ ինչի ենք ասել մենք այսօր նախ նյութականի մասին։ Անցած մեկ տարում, օրինակ, ես կուզենայի, որ մեր հերոստատիտողը ավելի մոտիկից իմանար այդ թվերի մասին, անցած մեկ տարում շուրջ 20 բժշկիմնարկներում կատարվել են վերանորոգումների, կահավորման, նոր սարքավորումներ ձեռք բերելու աշխատանքներ։ Շատ է, թե քիչ։ Ես կարծում եմ, որ
ունեցած պրոբլեմների համեմատ բավականին քիչ է, ունեցած հնարավորությունների համեմատ բավականին շատ, որովհետև այդ բոլորը ստեղծելու համար մենք կարողացանք տեխնաժան աշխատելով մարզային իշխանությունները, տեղականի կրակարարման մարմինները, հասարակական կազմակերպությունները, հիմնադրամները միասին, բժիշկների հետ միասին կարողացան իրացնել 180.788.000 դրամ այդ վերանորոգությունների համար, որի շուրջ 22 միլիոնը սեփական միջոցներով։ Վերջին 5 տարում սեփական միջոցների ներդրումները մեզանում կազմել է 240 միլիոն դրամ։ Դարձյալ ուզում եմ կրկնել թողներվի կրկնության համար, շատ է թե քիչ, եղած պրոբլեմների, եղած հիմնախնդիրները լուծելու համար անչափ քիչ է մեր ունեցած հնարավորությունների, որ կարողացել ենք այդքան անել, իհարկե դա հսկայական քայլ է։ Պետք է ասել, որ հատկապես վերջին շրջանում մեզ համար շատ ուրախալի էր և շատ օգտավետ էր Հայկական ակնաբուժական նախագիծ բարեգործական հիմնադրամի կողմից Սպիտակի բժշկական կենտրոնում մարզային ակնաբուժական կենտրոնի ստեղծումը։ Մենք ունեցանք շատ բարձրակարգ ակնաբուժություն իդեմս այդ ծառայության և մեկ տարվա մեջ փաստորեն 450 վիրահատություն արվեց այնտեղ, 450 մարդու վերադարձեց արևի լույսը, տեսնելու բերկրանքը, շրջապատը զգալու կարողությունը, դա քիչ բան չէ։ Եվ կուզենայի նաև ասել, որ շատ շուտով մենք ավելի լայնորեն կխոսենք այդ մասին, Սպիտակում արդեն բաց հասարակություն, հասարակական կազմակերպության համատեղ ստեղծվել է հոգեկան առողջության կենտրոն, նախատեսված 16 հիվանդի համար։ Վերջապես Վանաձորի բժշկական կենտրոնին նախագահի կողմից, Հանրապետության նախագահի կողմից տրամադրվեց շտաբուժօգրության 2 մեքենա և ավտոպարկը նաև մյուս այն ծառայությունները, որոնք շտաբուժօգրություն են իրականացնում, դեռևս թարմացման կարիք ունի և այդ գործընթացը շարունակականը լինելու։ Նաև ցանկանայի ասել, որ Տաշիր բարեգործական հիմնադրամի, Հայկական ակնաբուժական նախագիծ, Դիակոնիա Հայաստան, World Vision կազմակերպության, առողջապահության նախարարության տուբերկուլոզի դեմ պայքարի կենտրոնի շնորհիվ մենք դեռևս անելիքների հետ դեռևս բազմաթիվ անելիքներ ունենք, ինչպես գիտեք, Վանաձորի բժշկական կենտրոնը կառուցման ընթացքի մեջ է, Տաշիր բարեգործական հիմնադրամը ծննդատունն է կառուցում, եկող տարվա սկզբին արդեն կբացի այդ հզոր կենտրոնն իր դռները, հույս ունենք, այդպես նախատեսված է, լավագույն նորագույն սարքավորումներով։ Նախատեսվում է նաև հիմնանորոգել Ստեփանավանի բժշկական կենտրոնը։ Մի խոսքով, հարգելի բարեկամներ, իրապես անելիքները շատ են և արվածն էլ է շատ։ Միայն մի թիվ էլ ասեմ և չեմ ծանրաբեռնի ձեզ։ Բանն այն է, որ այսօր 45 բուժկետ տարբեր համայնքներում, 45 բուժկետ կարիք ունեն վերանորոգման, գտնում են անմխիթար վիճակում, ահա այդ բուժկետերից 9-ը հիմնովին պետք է նորից կառուցվեն, միջոցներ են պետ, որոնք անշուշտ չկան։ Այս բոլորով հանդերձ հիմա գանք մեկ օր խթին, այդուամենայնիվ լորեցիներս, ինչպես նաև մյուս մարզերի բնակիչները, քիչ թե շատ ծանր հիվանդին տեղափոխում են Երևան։ Ինչու՞, ամենևին հակված չեմ կոչանելու, թե մի տարեք Երևան, որովհետև այո, մայրաքաղաքում էլ ավելի հարմարավետ և ժամանակակից սարքավորումներ կան, մասնագետներ կան, ովքեր կարողանում են հիվանդի ապակինման հույսներ շնչել և ապացուցել դա։ Բանն այնտեղ է հասել, որ նույնիսկ մեր բուժաշխատողները իրենց հիվանդներին տանում են Երևան, երեխաները ունենալույս ծրտկանին տեղափոխում են Երևան և այլն։ Գիտեք, ես այն կարծիք ինչ եմ, վերջի դեպքերի առիթով եմ ասում, ծննդի պահով, թե մենք չենք կարող այնպիսի մի ծննդատուն ունենալ իր բոլոր հարմարություններով, իր բոլոր հոգատարություններով, այդպես ասեմ մարդկային, որ անպայման Երևան տանենք, պարզապես պետք է պահպանել սանիտարը, պետք է պահպանել լավ վերաբերմունք և իհարկե մենք լավ մասնագետներ ունենք, բայց այնուամենայնիվ չգիտես ինչու մենք այնտեղ ենք տանում, ես ասացի չգիտես ինչու և ձեզ հետ միասին ինքս էլ մտածեցի, որ իսկ ինչու չգիտենք, որ
Շատ լավ էլ գիտենք ինչու։ Գոնե գիտենք, որ բարձակարգ, շատ ավելի բարձակարգ բույս սպասարկում կունենանք։ Բայց արդյոք Երևանն էլ դեռևս սահման չէ, եւ Աստված մի արած է ավելի ծանր հիվանդ լինելու դեպքում, հատկապես այնպիսի ծանր հիվանդություններ, ինչպես ռուսկն է, եւ այլն, տեղափոխում ենք Գերմանիա հիվանդին, շատ մեծ գումարներ ծախսելով, Իսրայել եւ այլուր։ Ես չեմ ցանկանա անդադ երազենք, թե երանի չէր, որ մենք այլևս չգնայինք, հասնեինք Իսրայել կամ Գերմանիա, այլ հենց մեր մոտ Վանաձորում կամ Երևանում բուժվեին այդ հիվանդությունները։ Մանավանդ որ դրա հիմնավոր, հարգելի բարեկամներ, հիմնավոր նախադրյալները մենք ունենք, խոսքը սրտաբանական, հատկապես ծառայության մասին է։ Այդ ինչպես եղավ, որ Հայաստանում մենք կարողացանք հասնել։ Ընդամենը մի մարդ, հրայր անունով, բժիշկը, Ամերիկայից եկավ եւ դրված դրեց։ Ես ինքս անցել եմ այդպիսի վիրահատություն եւ տեսել, թե ինչ մեծ հոգատարություն, ինչ բարձր պրոֆեսիոնալիզմ, խոսքս նոր Մարաշի մասին է, որտեղ ես եղել եմ, եւ ամենևին կասկած չունեմ, որ մյուս տեղերում էլ այդ շկոլան գործում է, որտեղ նաեւ լսել եմ։ Ինչպես է, որ կարողանում ենք դառնալ։ Եվ փորձել այնտեղ հյուրասիրել մի բուժքրոջ տեսուս սովորական մի քաղցրավենիկով, նրանք չեն վերջնի։ Ավելին ասեմ, այն ինչ որ ես եմ տեսել եւ կվկայի նրանք, ովքեր տեսել են, ամենահասարակ ասեղը մոտեցնելիս քեզ բուժքույրը խաչակնքում էր նուր։ Ճիշտ բան է, սուտ բան է, բայց չէ որ հիվանդի համար դա շատ մեծ հույս է, եւ այդ պահին մեծ սիրով, մեծ հավատամքով ես նայում այդ մարդկանց, վստահում ես այդ բուժքրոջը, այդ բժշկին, ովքեր առաջին հերթին Աստծո անունն են տալիս, ապա նոր մոտենում են հիվանդին։ Ահա վերաբերմունքի այս տեսակը կա։ Միջներ մեզանում, նաև Երևանում, հատկապես Երևանում, ինչու՞ չէ, դեռևս ինչպես ասում են, արմատախիլ չի արվում կոռուպցիան։ Գիտեք, խորհրդային տարիներին էլ այդպես։ Ի վերջո եկեք ճշմարիտ լինենք եւ ասեք, եթե մենք գնում ենք Վարսավիրի մոտ, գոհ ենք մնում նրա աշխատանքից, որ մեզ տեսքի է բերել, մենք ինչ-որ չափով ավել ենք վճարում նրան, եւ դա ամենևին կոռուպցիա չի համարվում։ Բայց եթե որ մարդը փրկել է քո կամ քո երեխայի, քո հարազատի կյանքը, ցանկանում ենք շնորհակալություն հայտնել ինչ-որ մի ձեւով, ասում ենք կոռուպցիա է։ Ես գտնում եմ, որ մարդկային որոշ հարաբերություններ այնուամենայնիվ պետք է մենք, այսպես ասեմ, բարեկամաբար նայենք, հարգելի բարեկամներ, բայց այլ բան է, երբ որ կան մարդիկ ի վերջո ասում են, իմանում ենք, ովքեր խեղդում են չունեցող մարդուն, թե ահա այսքան կբերես, ես վիրահատությունը կանեմ կամ կբուժեմ, չես բերի, ուրեմն վերջ։ Սա արդեն բժշկի կոչմանը, աստվածային շնորհքին բոլորին էլ հարիր չէ, եւ նման երևույթների դեմ պետք է մենք բոլորս անհաշտ լինենք, անթաչ չսպասենք, որ վերևից կասեն, իշխանությունները կիմանան, կպատժեն, կամ Աստված մի արասի իրավապահ օրգանները կգան կձերբակալեն։ ես չէի ցանկանա, որ ոչ մի բժիշկ հանկարծ ձերբակալվի մեզանում։ Եվ ուզում եմ ասել, որ այդ բժշկի բարոյական կերպարը առաջին հերթին հենց բժշկից է կախված։ Ինչքան մենք ուզում ենք գովենք, ասենք բժիշկը լավն է, շնորհակալություն եւ այլն, նրանք պետք է առաջին հերթին կռիվ տան այդ բաների դեմ։ Եվ էլի եմ ասեմ, որ այո, մենք պարտավոր ենք, հասարակությունը երկու երևի մասնագիտություն կա, որ ինքը միշտ պահել է եւ պետք է պահի, դա մեր վարժապետներն են, մանկավարժները եւ բժիշկները, բայց դա պետք է լինի ինքնական, իմ շնորհակալության արտահայտությունը լինի, եւ ոչ թե ստեղծողաբար։ Տարիներ առաջ ես փորձում եմ երգիծան գրել, մարդը ամենաթանկ կապիտալն է վերնագրով, եւ իմ բժիշկ ընկերներից մեկին, աժմ հանգուցալ մեր հրաշալի բժիշկներից մեկին, Սլավիկ Վարդանյանին ասեցի, բժիշկ, խնդրում եմ էլի, ինձ ասա, այդ գները, ուրախ ինքն ինչ արժի, գլաններն ինչ արժի, եւ այլն։ Կես կատա, կես լուրջ, նա թվերն ասած, ես երգիծանքը գրեցի, որ մարդ ամենաթանկ կապիտալն է, ահա, կույրաղիքն արժե այսքան, չգիտեմ, ստամոքսի մասնահատումն այսքան, գլաններն այսքան, երգիծանքեր հաղորդվեց, գնաց։ Անցան տարիներ, ու մի օր Երևանի ռադիոյով հաղորդում են իմ այդ երգիծանքը, լսեցինք ու զանգեց ինձ բժիշկը, նա էլ հումորի մեծ զգացողություն ուներ, ասավ, դու ինչ ես մեր գործին խփում, ասի, ինչ է պատահել, ասում է, այ մարդ, գները փոխվել են, գները փոխվել են, ես հինգ գներ ես ասում։
ինչի հիշեցի դա, գիտեք։ Երանի թե գան այն օրը, որ մենք ձեզ հետ միասին ասենք, այո, մարդը ամենաթանկ կապիտալն է և չմասնատենք նրան, գներ չկպցնենք մենք ինքներս մեր վրա, համոզված լինելով, ամեն մի գին առաջի հերթին կցում է մեր բարոյականության գինը, և միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։